Ծանոթ է ձեզ հանրապետականի երեկվա հայտարարությունը, որ առանց նախապայման չի մեկնաբանի ոչ մի բան, երեկոյան ամեն ինչ հանրավանքում ելույթ։ Պամպաշտյան, գոնե Ծառուկյանի հանդիպման մասով վարչապետի միասնական թեկնածուի հարց քննարկվել է։ Էլի երեկոյան ամեն ինչի մասին։ Լավ, հրատապ մի բան էս ավտոմեքենաների մասով, ինչու որոշվեց շրջափակումը դադարեցնել։ Որպեսզի այդ նույն կետերում երթևեկությունը հնարավոր լինի և մեր մարդիկ, մեր ակտիվիստները հետևեն, թե արդյոք երթևեկության մեջ առանց պետ համահանիշերի մեքենաներ կա, և եթե կան, կանգնեցնեն և խնդրեն, որ համահանիշերը տեղադրեն և միայն հետո երթևեկեն, որովհետև եթե փակում ենք, մենք չենք տեղեկանում իրավիճակից, այսինքն պետք է հոսք ապահովել մեքենաների, տեսնելու համար կան այդպիսի մեքենաներ թե չէ, և հայտնաբերելու դեպքում միջոցներ։